Բարև ձեզ, եթերում օր դեպատն է։ Մենք այսօր խոսելու ենք տեղական ինքնակառավարման մարմինների սպասվող ընտրությունների թեմայով։ Այսօրվա իմ հյուրերն են ազգային ժողովի պատգամավորներ Հայկ Խանոմյանը և Ռոբերտ Ղարամանյանը։ Շնորհակալություն, պարոնայք, որ ընդունել եք հրավերը և այսօր, այստեղ, այս ժամին մեզ հետ այս տաղավարում եք։ Պարոն Խանոմյան, դուք Արցախի ազգային ժողովի, կարելի ասել, միակ հանդիմադիր պատգամավորն եք, դրա համար ես ուզում եմ առաջինը ձեզ ուղղել հարց։ Շուրջ մեկ տարի կամ մի փոքր ավելի ժամանակ է, ինչ իշխանության, այսպես ասենք, կողասրահներից տեղեկատվական արտահոսք կար, որ կառավարությունը պատրաստում է ազգային ժողով բերել տեղական ինքնակառավարման մասին նոր օրենք նախագիծ, որը ենթադրում էր, որ շրջանները վերակազմավորվում են որպես համայնքներ, տեղի է ունենում համայնքի ղեկավարի ընտրություն, ընդ որում համամասնական կուսակցական ցուցակներով, և արդեն ընտրված ղեկավարը տեղերում, բնակավայրերում նշանակում է իր լիազոր ներկայացուցիչներին։ Ճիշտ է այս տեղեկատվությունը։ Դա առնվազն մեկ տարի չէ, առնվազն երկու տարի, ինչ կա տեղական ինքնակառավարման մարմինների վերաբերյալ հայեցակարգի մի նախագիծ, որը շրջանառվել է քաղաքական ուժերի մոտ, նույնիսկ քաղաքական ուժերի միջև տարբեր քննարկումներ տեղի են ունեցել այդ թեմայի շուրջ, ավելին ասեմ, դեռ Հայաստանի նախկին նախարար, տարածքային կառավարման նախարար Դավիթ Լոքյանը մի քանի անգամ եկել է Ստեփանակերտ և ազգային ժողովում նույնպես այդ թեմայով լսումներ են կազմակերպվել։ Այսինքն առարկայական փաստաթղթի շուրջ։ Այո, հայեցակարգի շուրջ, ընդհանուր գաղափարների շուրջ, որովհետև այդ ընդհանուր գաղափարները բխում են սահմանադրությունից, նոր սահմանադրությամբ վարչակազմեր, այսինքն տարածքային կառավարում այլևս գոյություն չի ունենալու Արցախում և գոյություն է ունենալու միայն տեղական ինքնակառավարում։ Այսինքն մեր միակ միավորները դառնալու են համայնքները և հենց սրանից էլ բխում է մնացած այդ ամեն ինչը։ Մինչև 2022 թվականը այս անցումը պետք է կատարվի, ենթադրվում էր, որ տեղական ինքնակառավարման մասին օրենքը կընդունվի անցյալ տարի կամ գոնե այս տարի և ընտրությունները կանցկացվեն նոր տեղական ինքնակառավարման մասին օրենքով։ Դուք ազգային ժողովում հայրենի խմբակցությունն եք ներկայացնում, որը թվականակով ամենամեծն է, ճիշտ է, դա բացարձակ մեծամասնություն չէ, բայց համենայնպես ամենամեծ խմբակցությունն է, և ընդունված է ասել, որ ձեր կուսակցությունը Արցախի ամենաառաջատար քաղաքական ուժն է։ Այ նշված հայեցակարգի շուրջ դուք կուսակցական քննարկումներ ունեցել եք։ Նշված հայեցակարգը կուսակցությունում քննարկվել և քննարկվում է առ այսօր։ Ձեր կուսակցության տեսակետը այդ հայեցակարգի վերաբերյալ։ Հայեցակարգով տեղական ինքնակառավարման մարմինները այսօր ինչպես կան, այնպես չի նախատեսում, վարչակազմերը որպես գործող տարածքային կառավարման մարմիններ վերանալու են, ստեղծվելու է խոշոր համայնքներ, որոնք նշանակելու են տեղերում տեղական ներկայացուցիչներ կամ անվանումը երևի կնախատեսվի էլի օրենքով, այսինքն այս օրենքի առավելությունը գործող օրենքի համեմատ կանում է նրանով, որ օրենքով ապակենտրոնացվում է իշխանությունը, այսինքն համայնքներին տալու են ավելի լայն լիազորություններ համայնքների զարգացման համար։ Դա ապագայի խնդիր է։ Այսօր 2019 թվականի սեպտեմբերի 8-ին ընտրությունները տեղի կունենան, այսպես ասենք, հին օրենքով, այսինքն կառաջադրվեն համայնքի ղեկավարի թեկնածուներ և ավականի թեկնածուներ, և տեղի կունենան այդ ընտրությունները հերթական, ինչպես որ տեղի ունեցել 4 տարի առաջ։ Ձեր կուսակցությունը մասնակցելու է տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Տեղերում թեկնածուների առաջադրումը վերապահված է սկզբնական և տարածքային կառույցներին կուսակցության։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ հա, արդեն նախանշված թեկնածուներ ունենք և որոշ համայնքներում մասնակցելու ենք ընտրություններին։ Մենք շատ կարևորում ենք տեղական ինքնակառավարման մարմինների համակարգը, դերն ու նշանակությունը ընդհանրապես երկրում, ընդհանրապես թե որպես տարբեր համակարգերի զարգացման կարևոր բաղադրիչ, թե ընդհանրապես որպես առանձին ինստիտուտ։
պետք է ցավով նշեմ, որ մենք էլի գնում ենք հին օրենքով եւ այդ օրենքում լուրջ թերություններ կա եւ ամենամեծ թերությունը այստեղ համայնքների սեփական եկամուտների քիչ լինելն է եւ հատկապես օրենսդրությամբ այնպիսի մեխանիզմների չնախատեսելը, որը թույլ չի տալիս համայնքներին զարգանալ։ Այսինքն ինչպես մենք պետք է օրենքով նախատեսենք թե համայնքի եկամուտները 2015 թվականին ես ազգային ժողովի բերեմի օրինագիծ, որը ցավոք սրտի մերժվեց, որը ենթադրում էր, որ համայնքում առաջացող հարկերից մասնանումներ կատարենք նույն համայնքներին, ենթադրենք շահութահարկից, եկամտային հարկից, ավելացված արժեքի հարկից, որովհետև մենք համայնքներին թողել ենք ձեր գնահատմամբ այդ համայնքի կարիքները օգնելու համար բավարար գումար կլինի։ Դա այո, նայած համայնքներին, եթե պետությունը լրավճար չտա հանկարծ։ Այո, այո, այդ գումարները բավականին լուրջ գումարներ են, թեկուզ միայն եկամտային հարկի մասով, եթե նայենք, որ ամեն համայնքում կան դպրոցներ եւ եկամտային հարկը տարեկան հավաքված ուսուցիչների աշխատավարձից ավելին է, քան շատ գյուղերի բյուջեները։ Այսինքն դուք առաջարկում եք, որպեսզի հարկերը չմուծվեն, պետական բյուջե հետագայում այն համայնքներին որպես լրավճար փոխհատուցելու, այլ առաջարկում ենք, որ ուղղակի մնան համայնքներ, մասնանումներ կատարվեն հարկերից ամբողջ աշխարհում։ Դուք ձեր տեսակետը կպաշտպանեք, երբ որ ազգային ժողովը քննարկի տեղական ինքնակառավարման մասին հայեցակարգ կամ նոր օրենք։ Ձեր կուսակցությունը ինչպես է պատրաստում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Վերջնական որոշումը կայացրել է կենտրոնական խորհրդի նիստում մասնակցության վերաբերյալ տեխնացուների առաջադրման հավաքանու անդամների առաջադրման հարցով։ Այսինքն անպայման մասնակցելու եք ընտրություններին։ Մասնակցելու որպես կուսակցություն, որպես քաղաքական ուժ պարտավոր ենք մասնակցել համապետական նշանակության այդ իրադարձությանը, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությանը։ Այս ո՞րն է լինելու ձեր կուսակցության կարգախոսը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների։ Թողեք կենտրոնական խորհրդի որոշումը լինի, դրանից հետո արտահայտենք մեր կարծիքը։ Ընդունված տեսակետ կամ մոտեցում կա, որ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մեխը, եթե այսպես ասենք, դա Ստեփանակերտի քաղաքապետի հարցն է։ Դուք որպես կուսակցություն ունեք Ստեփանակերտի քաղաքապետի թեկնածու։ Դա պարզ կդառնա հուլիսի վերջերին, որովհետև առաջադրումները սկսում են օգոստոսի 4-ին, ես էլ եմ ասում, ընդամենը 1-2 օր առաջ է կառավարության որոշումը եղել սեպտեմբերի 8-ին ընտրություններ անցկացնելու, նույնիսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստ չի եղել, որպեսզի ժամանակացույցը սահմանվի, բայց մոտավորապես օգոստոսի 4-ից կսկսեն առաջադրումները, եթե օրենքով նախանշված ժամկետները նայենք, եւ ուզում եմ ասեմ, ժամանակը Ստեփան Ստեփանակերտի տարածքային կառույցը պետք է համապատասխան որոշում կայացնի, որտեղ բավականին բարդ որոշում է։ Ես նկատի ունեմ ձեր կուսակցական հավակնությունների նշաձողը որտեղ է հասնում։ Նշաձողը բոլոր տեղերն է հասնում, եթե այդպես նայենք նշաձողին, կդառնա, որ Ստեփանակերտում անցյալ ընտրությունները հաշվի առնելով ընդամենը մի կուսակցություն է նման նշաձող ունեցել։ Այդ դուք հայտարարել եք, որ լինելու եք հանրապետության նախագահի թեկնածու։ Մենք հայտարարենք, որ ազգային վերահսկողության կուսակցությունը ունենալու է հանրապետության նախագահի թեկնածու։ Հիմա հանրապետության նախագահի պաշտոնին հավակնող կուսակցությունը պետք է որ ունենա Ստեփանակերտի քաղաքի քաղաքային իշխանությունը դիրապետելու քաղաքական հավակնություն։ Իհարկե, նման հավակնություն պետք է ունենա, բայց ես ինչպես նշեցի, տեղական ինքնակառավարման համակարգը մեր երկրում այսօր բավականին թերի է եւ բավականին խոցելի է։ Գնալ քաղաքապետ վերցնել մի քաղաքում, որը բյուջեի ընդամենը 25% է սեփական մուտքերը, մի քիչ լուրջ խնդիրներ է առաջացնելու հետագայում։ Դրա համար բայց մենք նման փորձ ունենք, երբ ընդդիմությունը հաղթեց Ստեփանակերտը։ Այո, նման փորձ ունենք եւ տխուր փորձ ունենք փաստորեն, որովհետեւ այդ հաղթանակից հետո ընդդիմությունը ջախջախվեց հաջորդ 1 տարի անց խորհրդանական ընտրություններին եւ ջախջախվեց, թե ինքնակազմացրվեց ընդդիմությունը։ Չեմ կարծում ինքնակազմացրվեց, այլ ուղղակի ջախջախվեց, որովհետեւ բոլոր ռեսուրսները պետական ուղեցին, որովհետև վտանգը մեծ էր եւ այլն։ Մի խոսքով մարտավարական խնդիրներ են, դա կքննարկենք։ Լավ, Ազատ Հայերենի կուսակցությունը Ստեփանակերտի քաղաքապետի թեկնածու ունի, այսպես ուղիղ հարցնեմ։ Ազատ Հայերենի կուսակցությունը այս պահի դրությամբ ոչ թե Ստեփանակերտի քաղաքապետ, այլ ոչ մի համայնքի ներկայացուցիչ թեկնածու, համայնքի ղեկավարի թեկնածուի ներկայացուցիչ այս պահին չունենք։ Ես անվանական չեմ ասում։
ընդհանրապես կուսակցությունը ծրագրում է մասնակցել Ստեփանակերտի քաղաքական որոշում կայացնելուց հետո որոշվելու է որ համայնքում որտեղ ինչ ձևաչափով են մասնակցել ընտրությունները։ Այ իսկ ինչպես եք դուք գնահատում Ստեփանակերտի քաղաքապետի ընտրությունների այսօրվա կարգը, եթե հաշվի առնենք, որ համանդրությունը միշտ էլ եւ նախքին եւ այսօրվա համանդրությունը միշտ էլ գրում է, որ պետք է Ստեփանակերտում կառավարման հարցերը կարգավորվեն առանձին օրենքով, միջդեռ այդ օրենքը չի ընդունվել։ Ոչ 2006 թվականի համանդրության ընդունումից հետո, ոչ 2017 թվականի համանդրությունից հետո Ստեփանակերտի մասին օրենք ընդունված չի։ Այ օրինակ, ասենք Երևանում քաղաքապետի ուղակի ընտրուսներ չեն անցկացվում, համամասնական ցուցակով ընտրվում է ավականի եւ ամենամեծ խմբակցությունը առաջադրում եւ ընտրում է քաղաքապետի իր թեկնածուին։ Այս փորձը մեր պարագայում կիրառելի է։ Ուրեմն առաջիկայում սպասող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը կատարվելու է գործող, այսպես ասած, ավանդական օրենքով, որ մեր այսօրվա թիմ օրենքը տարիների ընթացքում փոփոխությունների ենթարկված ժամանակին համաձայն բարեփոխումներով եկել ասենք այսօրվան։ Բայց մեր կարծիքով գործող թիմ օրենսգիրքը այնքան էլ չի համապատասխանում ժամանակի պահանջին։ Մենք ոչ միայն Ստեփանակերտ քաղաքի ընտրությունների մասին ենք ձեր նշած կարծիքին, որ պետք է համամասնական ընտրակարգով կատարվի, այլ ընդհանրապես նոր օհայեցակարգով տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները էլի պետք է կատարվի համամասնական ընտրակարգով, այսինքն ընտրենք ավականի բոլոր համայնքներում, իսկ այդ ավականից հաղթած քաղաքական ուժը ներկայացնի իր համայնքի ղեկավարին, ու այսինքն միանձնյա ղեկավար չլինի համայնքներում։ Այսօր մենք բոլորս գիտենք, որ կան համայնքներ, որտեղ նույնիսկ ավականի, այսպես ասած, գույություն չունի։ Դժվար է ձևավորում։ Դժվար է ձևավորում համայնքի ղեկավարները, միանձնյա ղեկավարները։ Իսկ նոր այս հայեցակարգով, որ մենք մեր մոտ կուսակցությունը քննարկում ենք, նույն ձեր ասած, համամասնական ընտրակարգն է, քաղաքական ուժերը մասնակցել ընտրություններին ավականու, հաղթած քաղաքական ուժ ներկայացնի իր համայնքի ղեկավարի թեկնածու։ Ձեր տեսակետը այս հարցում։ Տեսեք, հարցում եք թեկնածու ունենալու եք կամ չեք ունենալու։ Քաղաքական ուժերի համար մի քիչ դժվար է, որովհետև քաղաքական ընտրություններ չեն։ Այսօրվա օրենքով տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները իրականում, այսպես ասենք, այնպիսի ընտրություններ են, որոնք հնարավորություն են տալիս ոչ միայն քաղաքական ուժերի մասնակցություն ունենալ, այլ քաղաքացիներին։ Հետևաբար քաղաքական ուժերը պարտավոր էլ չեն բոլոր տեղերը թեկնած, ուրիշ բան լիներ, եթե դա համամասնական ընտրացուցակով լիներ, եւ բոլոր պարտավորվածության մասին չի խոսքը։ Նաեւ նպատակահարմարության, որտեղ կարծում եմ, որ պետք է հնարավորություն տալ նաեւ ոչ կուսակցությունների անդամ լինող մարդկանց։ Եկեք անկեղծ լինենք, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը ավարտելուց կար ժամանակ անց, ասենք առաջիկա աշնանը, տրվելու է նախագահական եւ խորհրդարանական ընտրությունների մեկնարկը, չէ՞։ Չեք համարում, որ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները հնարավորություն են քաղաքական ուժերի համար փորձարկելու, այսպես ասենք, ապրոբացիայի դնելու իրենց հավակնությունները եւ հնարավորությունները։ Կարող է դա էլ լինի, բայց դա միանշանակ չէ, լի որ դրանով ցուցադրվում է սկամային կուսակցության ուժը։ Ես էլ եմ ասում։ Հետո մյուս կողմից կա նպատակահարմարության հարց, կա մարտավարության հարց, հատկապես այն կուսակցությունների համար, որոնք ունեն փոքր ռեսուրսներ։ Ենթադրենք դրամական փոքր ռեսուրսներ, ֆինանսական փոքր ռեսուրսներ, եւ պատրաստում են գլխավոր քաղաքական ընտրություններին, որոնք են խորհրդանի եւ նախագահայի ընտրությունները։ Եվ դրանք թողնել ընկնել թիմի հետևից, որը կարևոր է, մենք կարևորում ենք եւ ապակենտրոնացումը կարևորում ենք, սակայն այս գործող օրենքի պայմաններում բավականին խոցելի համակարգ է, եւ գնալ մտնել մի խոցելի համակարգի մեջ ծախսելով ռեսուրսների մեծ մասը, ես չգիտեմ, դեռ որոշում չունենք, շատ հնարավոր է նաեւ տեխնատուներ լինեն կարևորագույն համայնքներում, բայց դեռևս որոշում չունենք, կքննարկենք մարտավարության հարցը նաև, բոլոր կուսակցությունների անունից եմ նաև ասում, իդեպ մարտավարական խնդիր է նաև։ Իդեպ տարածաշրջանում, հարավային Կովկասի տարածաշրջանում Արցախի հանրապետությունը առաջինն է անցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների համակարգին, դեռևս 1998 թվականին, եթե չեմ սխալվում,
երբ առաջին անգամ տեղի ունեցան Ստեփանակերտի քաղաքապետի ուղղակի ընտրություններ եւ համայնքի ղեկավարների ընդհանուր ուղղակի ընտրություններ։ Այս իմաստով մենք տարածաշրջանում դերևս պահպանում ենք առաջատարի դերը, թե կան երկրներ, որոնք ասենք տեղական ինքնակառավարման մասով մեզնից առաջ են, առաջընթաց են ունեցել։ Օրինակ, ինչպես է կարգավորում տեղական ինքնակառավարումը Վրաստանում։ Ադրբեջանում գիտեմ, որ բացարձակապես չկա։ Դեք առաջինը մենք չենք, 95 թվականին Հայաստանի Հանրապետությունն է անցել առաջինը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունը։ Ահա, ես դա գիտեմ, որ բայց Հայաստանում այն ժամանակ Երևան քաղաքը դիտում էր որպես մարզ եւ Երևանի քաղաքապետը ուղակի նշանակում էր։ Այո։ Վրաստանում նույնպես ընտրություններ են լինում քաղաքապետի նշանակովիչի։ Մեզ մոտ խնդիրը մեզ համար այնքան կարևոր չի, ուղակի թե անուղակի ընտրություններ։ Մեզ համար առավելագույնս կարևոր է, թե ինչպես են ձևավորում համայնքի եկամուտները։ Եթե համայնքի բյուջեն կախված է կառավարությունից, ապա անկախության խնդիրը լուրջ առաջանում։ Բայց եկեք անկեղծ լինենք, եթե մենք գնանք այդ ճանապարհով, ապա Արցախի Հանրապետության հարյուրավոր համայնքներ կարող են չգոյատևել։ Չէ, բերեք, այդպես չի։ Նախ այդ մասհանման դրույթը կա նաև Հայաստանի Հանրապետությունը։ Մասհանումը հստակ չի ֆիքսվում տոկոս, ամեն տարի բյուջեն կազմավորելիս կառավարությունը կարող է տոկոսներ նախատեսել տարբեր համայնքների համար առանձին, որովհետև եթե կոնկրետ մասհանում կատարենք, ապա ամենամեծ բաժին կգնի Ստեփանակերտին կամ ասենք հանքարդյունաբերական ժամանակին դրմբոնին բաժին կգներ, որտեղ ամենաշատ հարկերը այնտեղ են առաջանում։ Սա դրա մասին չի խոսքը, խոսքը բոլորովին ուրիշ համակարգի մասին է, երբ որ գյուղապետը կախված չի լինի ֆինանսների նախարարի կմահաճույքից, դոտացիան տան թե չտան, կամ ինչ է այսօրվա գյուղի բյուջեն, մի քանի համայնքային աշխատողի աշխատավարձը մերկու փողոցային լույսի գումարը, այնտեղում չի հավաքվում, լավագույն դեպքում այնտեղում չի հավաքվում, մեծ մասը դոտացիոն են, այսօր Արցախի, չգիտեմ, 250 համայնքների մեծ մասը, բացի 7-ից, 7-ը ինքնաբավ է, մնացածը դոտացիոն են։ Սա լուրջ լրջագույն խնդիր է, սա տեղական ինքնակառավարման համակարգ չի, սա սոցիալական ծրագիր է, երբ որ պետությունը ամեն համայնքում լրացուցիչ 4-5 համայնքային աշխատող ապահում, ուրիշ բան չի։ Այս տիպի համակարգի մասին լուրջ խոսակցություն ունենալը, առանց այս համակարգի խնդիրներից խոսալ, ուղղակի ծիծաղել է։ Պարզ է, ես հաջորդ եւ ըստ երևույթին վերջին հարցն եմ ձևակերպում։ Այ 2019 թվականի սեպտեմբերի 8-ին տեղի ունեցան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Մեկ ամիս հետո ընտրված պաշտոնյաները կանցնեն իրենց պարտականությունների կատարմանը, բայց Արցախի Սահմանադրության անցումային դրույթներում գրված է, որ 2022 թվականին պետք է ուժի մեջ մտնի այն դրույթը, որ Արցախում վարչատարածքային միավորները համայնքներն են։ Այդ ձեր կարծիքով այսօր ընտրվող համայնքի ղեկավարը, եթե 2022 թվականին Սահմանադրության այդ դրույթը մտնի ուժի մեջ, շարունակելու է պաշտոնավարել։ Ուրեմն երևի խոսքը Սահմանադրության 172-րդ հոդվածին է վերաբերում, որտեղ նշվում է, որ մինչ Սահմանադրություն ընդունելուց 5 տարվա ընթացքում պետք է փոխվի վարչատարածքային միավորները։ Այո։ Այսինքն, եթե նոր օրենքը տեղական ինքնակառավարման մարմինների մասին, այսօրվա գործող ընտրված, այսինքն սեպտեմբերին ընտրված համակարգի ղեկավարը իր օրենքով սահմանված լիազորությունների ժամկետը ավարտված չի լինելու։ Հետևաբար նոր ընդունված օրենքի անցումային դրույթները պետք է կարգավորվի 19 թվականի ընտրված համակարգի ղեկավարի լիազորությունը։ Որ օրենքով դա պետք է կարգավորվի։ Նոր ընդունվող տեղական ինքնակառավարման մարմինների մասին։ Թե ընտրական օրենսգրքով։ Երևի երկուսն են միասին, բայց տեղական ինքնակառավարման մարմինների մասին օրենքով պետք է նշվի, ինչպես Սահմանադրությունն է գործող։ Այս դրույթները գործելու են այս թվականից, այս մի դրույթները գործելու են
Ասենք համանգի ղեկավարի ազորությունները ներողություն, դա ձեր տեսակետն է, թե ձեր կուսակցության տեսակետը։ Չէ, անձամբ դա իմ տեսակետն է մարդնում։ Ձեր տեսակետը այս հարցում։ Մեր տեսակետը հստակ է, 19 թվականին ընտրվողները պետք է պաշտոնավարեն միջև այս լիազորությունների ավարտը։ Ուղղակի 22 թվականին վերաբերվող է դրույթը սահմանադրության, վերաբերում է վարչակազմերին։ Վարչակազմերը կվերանան, կմնան համայնքները, որևէ խնդիր չկա։ Իսկ հետագայում, եթե լինի, եթե վարչատարածքային միավորները փոխես, նոր համայնք ձևավորվեց։ Ասենք ես համայնքի բազայի վրա կա ձևավորի 2022 կամ կձևավորվի համայնքը, բայց նախորդ համայնքապետերի բանը կշարունակվի մինչև լիազորությունների ավարտը եւ այսինքն այսօր իրենց տեխնատությունը առաջադրող մարդիկ պաշտոնավարելու են վստահ լինել մինչև 24 թվականը, որ պաշտոնավարելու են մինչև 2024 թվականը, այո, այո, շնորհակալություն, հետաքրքիր մտքերի փոխանակություն տեղի ունեցավ, ինչ որտեղ նաև որոշակի ակտիվ բանավեճ, ինչը կարծում եմ օգտակար կլինի մեր հասարակությանը, այն իմաստով, որ մարդիկ նախապատրաստվում են իրենց տեխնատուները առաջադրել համայնքի ղեկավարի կամ ավականու անդամի պաշտոնի համար, եւ մնում է հույս պահել, որ խորհրդարանը եւ կառավարությունը այս միջանկյալ ժամանակահատվածում կաշխատեն ավելի մեծ էֆեկտիվությամբ, կփորձեն կարգավորել օրենսդրական այն խոչխութերը, որ դեռևս կան, մանավանդ հույս պահենք, որ կփոխվի ընտրական օրենսգիրքը, եւ մենք տեղական ինքնակառավարման մարմինների հերթական ընտրություններ կունենանք, որոնք կլինեն քաղաքական իմաստով եկող տարի սպասվող նախագահական եւ խորհրդարանական ընտրությունների, այսպես ասած, նախերգանքը։ Մեր ժողովրդին այս իմաստով կարող են մաղթել բարեկեցություն, նպատակասլացություն, նպատակադրվածություն, որպեսզի յուրաքանչյուր համայնք ինքը որոշի, թե ով է լինելու իր ղեկավարը կամ ովքեր են լինելու ավականու անդամները։ Իսկ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, խորհուրդ եմ տալիս հետևել մեզ Արցախի հանրայինի եթերում։